Գիտեք, քանի խորհրդի անդամները դուրս չեն եկել, չեմ ուզում կանխատեսումներ անել, բայց ցավոք սրտի երևի մենք բոլորս արդեն ամեն մեկս մեր ձևով Նիկոլայ Գետ ենք դարձել եւ պատկերացնում ենք այդպես մանիպուլյացիաներին տիրապետող Նիկոլը ինչ այս հնարավորությունը ամեն դեպքում բաց չի թողնի նաև օգտագործելու արցախցիների դեմ։ Բնական է, որ այն ակնկալիքները, որը առաջադրել է, այն պահանջները, որ առաջադրել է խորհուրդը, դրա մասով դրական ակնկալիք չունեմ, այսինքն արժանապատիվ կեցության ապահովում մինչև արցախցիների հավաքական վերադարձը եւ գերիների ու պատանդառված անձանց շուտափույթ վերադարձի մասով աշխատանքներ տանելը։ Բնական է, չունեմ այդ ուղղությամբ որևէ դրական ակնկալիք, բայց վստահ եմ, որ իրենք իրենց ձևով լուծումը գտել են։ Դա միանշանակ կարող է լինել նաև սոցիալական հարցերի շուրջ մասնակի կարգավորումներ, որով կփորձեն նաև Հայաստանի մեր հայրենակիցներին կամ կուզեն փորձեն մեր հայրենակիցներին ցույց տալ, որ արցախցու կռիվը ոչ թե հայրենիքի կռիվ է, այլ փորի կռիվ է, ինչպես իրենք են սիրում ասել։ Բայց ես վստահեցնում եմ, անկախ իրենց որոշումից, այն պահանջը, որը դրվել է Ազատության հրապարակում մարտի 29-ին, այդ պահանջների հետևից մենք անդադար գնալու ենք եւ որևէ կերպ, որևէ պահանջում չենք զիջելու։ Իսկ գլխավոր պահանջը այդտեղ կարմիր գծով գնում է արժանապատիվ կեցության հնարավորություն պարտավոր են այս իշխանությունները ապահովել մեր 160 հազար հայրենակիցներին, իրենք ի դեպ ասում են 100, բայց չմոռանանք 20 թվականին նաև տեղահանված մեր հայրենակիցներին, 160 հազար հայրենակիցներին, մինչև իրենք կզբաղվեն մեր հավաքական վերադարձով։ Եթե դրական է պատասխանը, շատ լավ։ Եթե ոչ, ուրեմն դրանից բխող հետևանքներին համեմատ քայլերը միանշանակ պիտի լինեն։ Շատ հաճախ իշխանության տարբեր ներկայացուցիչներ, հա, արցախցիների խնդիրների մասին խոսելիս ցույց են տալիս Սամվել Շահրամանյանի դուռը, ասում են գնացեք իրենից պահանջեք, հա, ասում են գնացեք Արցախը թալանած նախկիններից պահանջեք։ Դուք նախ այս խոսույթին ինչպես եք վերաբերվում։ Գիտեք, ես բազմիցս այդ մասին ասել եմ, մնում եմ էլի նույն կարծիքին, նախ որևէ մեկը առ այսօր որևէ փաստեր չի արձանագրել, հա, գոնե այսպես որ ակնհայտ մենք տեսնենք այդ թալանի վերաբերյալ։ Մենք հեքիաթներ ենք անընդհատ 18-ից լսում։ Եթե եղել է այդ թալանը, ի սեր Աստծո, մենք էլ շատ լավ կուզեինք իմանայինք ի վերջո ինչ են թալանել, ով է թալանել, ինչքան է թալանել, որի արդյունքում 20 թվականին մեր զինվորին ուղղակի մեջքից հարվածեցին, որովհետև ինձ համար կարևորը դա է։ Իսկ ընդհանուր առմամբ, եթե ուղղորդում է Արցախի իշխանություններին, ապա ժողովուրդը Արցախի իշխանություններից մի պահանջելու բան ունի, որպեսզի ակտիվ աշխատեն եւ կարողանան այնպես համախմբել արցախցիներին, որ այդ համախմբության արդյունքում կարողանան ճնշում գործադրել այս իշխանությունների վրա, ապահովել արցախցիների արժանապատիվ կեցությունը եւ զբաղվել արցախցիների հավաքական վերադարձով, ինչպես նաեւ մեր գերիների ու պատանդառված անձանց վերադարձով։ Իհարկե չեն անում, իհարկե չեն անում, եւ ես բազմիցս եմ նշել, ես նաեւ, այո, մեր ժողովրդին էլ եմ բազմիցս մեր առանձին հանդիպումների ժամանակ ասել եմ, որ առաջինը հասցեատերը, այո, իշխանություններն են այս առումով, իսկ եթե զուտ սոցիալական հարցերով է ուղղորդում, մեր կռիվը, ի սեր Աստծո, մեռանք, տարի ու կես ասում ենք, փորի կռիվ չի, փորի կռիվ իրենցն է եղել։ Ու այնքան են փորերը մեծացրել, որ առ այսօր էլ չեն կարողանում, չեն պատկերացնում առանց այդ փորի ապրելը։ Դրա համար իրենք շարունակում են կեղեքել, զավթել, ինչպես իրենք են սիրում այդ բառերն օգտագործել, շարունակել լափել հային, հիմա էլ արդեն Հայաստանը, լափել վերջացրել են Արցախը։ Մեր պահանջը, նորից եմ կրկնում, փողի մասին չէ։ Մեր կռիվը փողի մասին չէ։ Մեր կռիվը մեր հայրենիք վերադառնալու մասին է։ Տիկին Հակոբյան, վերադառնալով տեղի ունեցող հանդիպմանը, ովքեր են հիմա մասնակցում վարչապետի հետ հանդիպմանը եւ ինչ հարցերով է լիազորված են արցախցիների կողմից, թե ոչ։ Խորհուրդը, որը ստեղծվել էր, որը ըստ էության կազմակերպեց մարտի 29-ի հանրահավաքը, դա հանրային, այսպես, սեկտորի մարդիկ են, ակտիվ մարդիկ, որոնք ստեղծելով խորհուրդը որոշեցին, որ այսուհետ խորհուրդը եւ անընդհատ շփումը, կապը ունենալու է ժողովրդի հետ եւ պահանջների մասին ցանկացած արձագանքի դեպքում տեղեկացնելու է ժողովրդին։ Հայտարարեցին, որ փոխվարչապետի կողմից ունեն հրավեր ըստ էության քննարկում կատարելու պահանջների վերաբերյալ, եւ հիմա տեղի է ունենում այդ հանդիպումը։ Խորհրդի 3 անդամներն են, եթե չեմ սխալվում, ովքեր որ հիմա ներսում են, այնուհետև իրենք դուրս են գալու, ասեն ինչի մասին են խոսել եւ ինչ որոշում է եղել։ Ինչ ակնկալիք ունեք այնտեղից, ինչ որոշմամբ են դուրս գալու։ Ես ասեցի, կկրկնեմ, նորից չեմ զլանա, իմ ակնկալիքները բնավ, բնական է, լավի մասին չի։ Լավը ասելիս ի նկատի ունեմ այն 3 պահանջների վերաբերյալ, որը մենք առաջադրել էինք, արցախցիները առաջադրել էին, այսինքն մինչ մեր հավաքական վերադարձի հարցի լուծումը, արժանապատիվ կեցության հնարավորությունը Հայաստանի Հանրապետությունում, ինչը իրենք վերածել են ինչ-որ փորի, չգիտեմ, ստամոքսի հարցի։ Եւ հաջորդը մեր գերիների պատանդառված անձանց խնդիրների պահով արագ վերադարձի մասով տարվող աշխատանքներ, հստակ, կոնկրետ։ Իսկ մնացած հարցերը արդեն, հա, մեր պատմամշակութային արժեքների մասին խոսել, մնացած բոլոր հարցերը այս 3 հավաքական պահանջների մեջ ներառված են։